Արդեն քանի օր անցել է տղայի սպանությունը, զինվորի սպանությունից, ում մեծ սիրով ուղարկել եք բանակ ու ակնկալում եք, որ հայրենիքի հանդեպ պարկը կատարած հետ է գալու, սակայն ցավոք երեխայի դին հանձնվեց ձեզ։ Գործի, հարուցված քրեական գործի վերաբերյալ ինչ մանրամասներ դուք գիտեք, որոնք հանրությունը չգիտի։ Մանրամասներ, այս պահին ինձ ոչ ոք ոչինչ չի ասում, ես անորոշ անհանգիստ վիճակում եմ, ես ինքնասպանության բարկացին ընդհանրապես չեմ հավատում, իմ երեխան բարձր ինտելեկտով հավասարակշռված, ահա որ գրագետ դաստիարակված երեխա է, ինչի մասին է խոսքը։ Ընդհանրապես ես այդ հոդվածի հետ համաձայն չեմ, ես շատ դժգոհ եմ մեր երկրի ղեկավարներից, որ իմ երեխային ես բամբակի մեջ մեծացրել եմ ու հանձնել եմ թմրամոլ ղեկավարների։ Հիմա ես ղեկավարներից եմ պահանջում իմ երեխայի արյունը, երբ որ իրանք իմ վրա ժամ դրած 1 րոպե անգամ զինկոմիսարիատի աշխատող ասեց Չուշանա, հիմա 1 րոպե ուշ ես իմ երեխային ուզում եմ տվեք, կարող եք դա անել։ Իրանց համար չէի պահե ես իմ երեխային։ Գարի դիմակով գայլերը, գազանները, որ հոշոտեցին երեխային։ Իսկ ինչի համար են դեռ քննությունը չի ավարտվել։ Դեռ հետաձգվում է, իսկ ես մեկ հարգելի քննիչին հարցնում եմ, երբ կլինեն փորձաքննության արդյունքները, նա ասում է այս տարի կարող է չլինեն։ Իրենց հանգիստ պատասխանը հարգելիս ինչ չի գոհացնում։ Լավ, ես մեմ հասկանամ, եթե փորձաքննության պատասխանները դեռ չի եկել, քննությունը դեռ չի ավարտել, ինչի համար են այդ ուղղությամբ տան, որ իբրև երեխան ինքնասպան է եղել։ Չգիտեմ, դրա համար ես իրենց ասեցի, որ հոդվածը փոխեք, դրեք սպանություն, երբ որ կհաստատեն դա ինքնասպանություն է, նոր թող այդ հոդվածը դնեն։ Ես ընդհանրապես չեմ հավատում, որ իմ երեխան կարող է ինքնասպան լինել, քանի որ նա ահա որ կյանքը սիրող, ընտանիքը սիրող, մեծ հեռանկարներ ունեցող երեխա է։ Որտեղ էր սովոր է ավարտել։ Ինքը սովորել է Քվանտ վարժարանը ավարտել է։ Լավ տեղը։ Եվ ընդունվել էր, մենք ճիշտ ասած ուզում էինք անվճար, ես ամեն անգամ պայքարել եմ, որ չգնա բանակ, ուղղակի հիմա պետական աշխատանքի համար ուզում են, որ անպայման երեխան ծառայող լինի, որ գլուխը ուտեն ուղարկեն։ Այսինքն դու միշտ ուզեցել ես որպես երեխան բանակ չգնա, բայց ինքը որպես տղա, չէ, որպես ինքը տղա, ինքը ասելա չէ, մամ ջան, ես պիտի գնամ բանակ։ Ոչ մի անգամ չի ասել ես չեմ գնալու, չեմ ուզում գնամ բանակ։ Նման արտահայտություն իրենից մենք չենք լսել։ Որ զորամասմա ծառայել։ Դավիթ Հաշեն ինքը սկզբից սահմանապահ զորքեր 50-70 զորամասում էր։ Դեպքը որտեղ է եղել։ Դեպքը եղել է Հորադիզում 7-րդ օգոստոսի։ Ամսի քանիսին։ 28-ի ուշքի նոյեմբերի 28-ին, ըստ իրենց 10-ին 15-11-ին 15 պակաս։ Գիշերը թե Իսկ մինչ թաղումից հետո կամ միջև թաղումը, միջև այս օր տեղեկություններ կան, ինչ որ մարդիկ են գալիս ձեզ այցելում, ովքեր են, ինչի համար են այցելում։ Չգիտեմ, մեկին ձեզ են այցելում, թե գյուղ են այցելում։ Տուն են այցելել երկուսն էլ։ Առաջի կինը այսպես կոչված, ես չեմ կարողանում այդ արարողակարգերը, իրա 7-ի օրը հայտնվեց։ Հանդիսանալով զինվորի մայր, ինչ-որ հիվանդ զինվորի մայրը, դա ես հասկացա, որ ինքը հենց այնպես զինվորի մայր ամբողջ հանրապետությունը զինվորներ կամ բոլորը կցավան, ես բանջում եմ ասելու, բայց ոչ էլ այցելում անծանոթ զինվորի հարազատների։ Եկավ ու ասեց, որ զինվորի մայրը դեպքը իր վրա շատ է ազդել, նման ինչ-որ բաներ, ես ասեցի այստեղ գալու փոխարեն, գնացեք բողոքեք ղեկավարներին, եթե ձեր երեխան ֆիզիկապես անառողջ է, ինչի է հասել այդտեղ, ինչի է եկել այստեղ։ Մի խոսքով ուզում էր գերեզմանին այցելել, այցելեց գերեզմանին եւ գնաց, ինչ որ ծպտված, չգիտեմ, հեռախոսազանգ ունեցավ հետադարձ ճանապարհին գերեզմանատնից գալուց, բալես ես արդեն գնացին գերեզմաններ հետ եկանք, Հիմա երևի ըստ իրենց հարցը իր մաման ինչպես էր, ասեց ոնց պետք է լինի, շատ վատ։ Այդ մեքենայի մեջ այդ 2-3 նախադասությունը ուղղակի գերբնական ուժերով էր հիշում, որովհետև ահա որ վատ վիճակում եմ եղել ես։ Իսկ ուրիշ ինֆորմացիա դուք չունեք, որ ասենք մեր տեղեկություններով ասում են ինչ-որ սպաները են արդեն ձերբակալել։ Այո, ձերբակալել են սպաների խաղամոլ, ըստ իրենց խաղամոլություն, իշխանության չարաշահում, չգիտեմ ինչերի համար, երբ որ նրանք նկատեն երեխաները դեռ չեն հասկանում խաղում են, իրենք պետք է սաստեն, ոչ թե պարտադրողաբար երեխայի գումարով չեմ խաղում հարցին, իրանք ասեն, արի այնպես խաղանք, ինչ ասենք, այդ պետք է անես։ Իսկ հրազենային վնասվածքա չէ եղել։ Այո։ Որ մասին մարմնի։ Այս մասն է։ Իբրև այդտեղ։ Ու իրան շատ ջարդած, խփած մասեր ամենից։ Այսինքն ինքը մարմնի վրա, բացի հրազենային վնասվածքից ու հա, ես կարելի է պնդել ծեծված է եղել։ Ծեծել են իրան, շատ ուժեղ ծեծել են։ Կզակին ու հարված։ Ոտքերն է իրա, այս մասերն է, վզի մասերն է, թիակի վրան է, սա եղել է մենք։ Իսկ դա չեք ասում քնիչին, որ ինքնասպանություն, ինչ ինքնասպանություն։ Ասում ենք, ասում է եղել է, չեն ասում, ոչ մի բան չի ասում կարգին։ Ես քնիչին հարցրեցի, դու գիտեք իր մարմնի մասերի վնասվածքները, ասեց այո, ասեցի ես ձեզ եթե չգիտեք տեղեկացնեմ կզակին, թիկունքին, արդեն այն կարգի երբ որ մենք գնացինք իրեն այցելության, իրենց այդ խեբեներ այսքան հաստեր։ Այն կարգի հարվածը եղել երեխային, որ թիակի վրա մեծ նշանի նման։ Հարվածը ուժեղ։ Հարվածը շատ ուժեղ է եղել, դա ձեռքի հարված չի եղել։ Թիկունքին, եղել է ծնկներին, սրունքներին եւ թաթին։ Խփեկցել են, սողացրել են նման կարգի բաներ, թաթին, իրան լավ, բայց ինքնային մեջից եթե իրա հակը կոշ բացինկա, այդ բացինկայից հաստատ չեր քերվելու այդ վերքը, այդ ձևի վերք չեր կարող լինի։ Իսկ հնարավոր չի ասենք ծեծած լինեն, դա վարկած 100%-ից չպնդեմ ես հիմա, ասենք ձեր խոսքից, ասենք իրան երեխային ծեծած լինեն, հետո տեսնեն որ երեխան արդեն ծանր է մահանում է, իր ազենքը դնեն, կրակեն։ Այո, չի բացառում ինքն իրան չի խփի, որտեղ այդ դեպքից 30 րոպե առաջ մենք իր հետ խոսացել ենք, ինքը շատ լավ ասա դեպքում սաղում։ Այսինքն դեպքից 30 րոպե առաջ։ Ու իրանք էլ գիտեմ, որ ասենք թե ինքը մեր հետ խոսացել է աղջկաս հետ, կնոջս հետ, աղբորս հետ, նորմալ գնում եմ ես սահման։ Հիմա ձեր հետակա անելիքը էլի ես չգիտեմ։ Ես ուզում եմ մեղավորները պատժվեն, թեկուզ 1% ներգործություն ով ունեցել է այս երեխայի հետ այս դժբախտությունը, երբ որ արել են, թող իրանք առապել մինչև իրենց կյանքի վերջի օրը մահը իրանց երազանքն է։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ, ճիշտ է, երեխային էլ հետ չեն բերի, ցավը ճիշտ է, բայց ուզում եք մեղավորները պատժեն, որպեսզի հետագայում մյուս զինվորները այդ օրը չեն գնեն։ Կանխվի նաև։ Չէ, դա էլ է։ Երեխու արյունն եմ ուզում։ Ես ուզում եմ պատասխան տան, որ մյուս անգամ բացի այդ տեղի ղեկավարներից հարգելիս, ես խնդրում եմ, որ այս բանակը բարդակա, ստեղ երեխա ես կոչ եմ անում բոլոր մայրերի, ոչ ոք զինվոր չուղարկի ծառայության, ոչ ոք չուղարկի։ Ես պարոն նախարարին երբ որ դիմում գրեցի, որ երբ որ իմ երեխային ես հանձնեցի ձեզ, ձեզանից էլ ակնկալիքով սպասում են, երբ որ ինքը հայրենիքի համար կզոհվեր Թուրքի գնդակից, ես ինչ-որտեղ հպարտ մայր կլինեի, բայց հիմա ես այս ճակերտավոր հայերին մինչև վերջ եմ տանելու, չգիտեմ ինչերի ընդունակ ես իմ կին հալով, երբ որ իրանք այդքան վիժվածքներ են, մարդկային վիժվածքներ։ Ինքը հիմնականում մաթեմատիկայի կողմից էր շատ ավելի լավեր, հումանիտարներ, ինքը ահավոր պատմություն, աշխարհագրություն, անգլերեն, ռուսերեն, ամեն չգիտեմ, ինքը լավ սովորող երեխա էր, ես շատ հետևողական ծնող եմ եղել, հիմնականում Քվանտ վարժարանը իր Այսպես ասեմ, գիտելիքի համար եմ տարել, բայց որպեսզի շրջապատ չընկնի, խուսափեմ փողոցի իրան գտնվելուց, ինքը փողոցում ոչ ոք չի կարող ասի, որ գոնե կես ժամ իրան փողոցում են տեսել, ինքը ժամանակն էլ դրա չուներ, ահա որ սովորող, այսօր դպրոցի, հանրակրթական դպրոցում չեն հասցնում, եթե սովորում են դուրս գա, ուր մնաց քվանտում, որ ինքը սովորել է, ես շատ հետևողական ծնող եմ եղել, բոլորը դա կվկայեն, կասեն Ես խուսափել եմ, որպեսզի սողունների հետ չշփվի ինքը, անընդհատ իրան լրացուցիչ ծանրաբեռնել եմ սովորելով, ոչ թե թողել եմ, որ ինքը այսօր ինձ մարդիկ կան, որ մեղադրում են, պետք է թողեիք վատ շրջապատի հետ էլ շփվել, չգիտեմ, ես դողացել եմ իր ամեն մի վայրկյանի վրա, որ այսօր սենց անեմ։ Eu te ieri la ce? Îți conanți la arte? Am să ieri cu sincer.